սիրելի ուխտավորներ, Աստուծո փառք եւ փողություն, որ մեզ միախմբեց այստեղ, իր շուրջ, իր շունչին տակ, իր հովանի ներքև, Սուրբ քաղաք կգոչվի այս քաղաքները, ինչու որովհետեւ Դեր Իսուս Քրիստոս ինք այս բոլոր վայրերում մեջ ապրեցավ. Եվ մենք օրտնված ենք, որ եկած ենք ուխտի այն վայրերը, որ կգոչվին դերունագող վայրեր, ուր որ դերը գողած է, իր հետքերում վրայն է, որ մենք կընտանանք սիրելիներ։ Եվ Պետրոս Առաքյալ Սուրբ Գիրքի մեջ կսե, Հիսուսի հետքերում վրայն կալեցեք։ Եվ մենք Հիսուսի հետքերում վրայն կկալենք։ Շատ հետաքրքրական է, որ 2008-ին ճամփամը կծվեցավ այստեղը, որ կգոչվի Jesus Trail, Հիսուսի ճամփա, որ 60 կիլոմետր է եւ գգաբե 4 տարբեր ճամփաներ, ուր որ Հիսուս ամբողջ կալեց։ Եվ մենք հիմա ճիշտ այդ վայրն ենք, այս վայրը կգոչվի Երանիներու լեր, Mount of Beatitudes, Երանիներու լեր, որտեղ այստեղն է, որ Դեր Իսուս Քրիստոս լերան քարոզը խոսեցավ։ Լերան քարոզը գտնենք Մատթեոսի ավետարանի 5-6-7 գլուխներու մեջ։ Այդ բաժին, այդ երեք գլուխները կգոչվին փոքր ավետարան, որովհետև սիրելիներ, Դեր Իսուս Քրիստոս խոսեցավ Երանիներու մասին, խոսեցավ եւ ասավ, որ թուգեք լույսը, թուգեք աղը համդվով։ Հիսուս խոսեցավ, ուսուցում տվավ զանազան նյութերու մասին, պահեցողության մասին, աղոտքի մասին, հարեգործության մասին, թշնամիները սիրելու մասին։ Այստեղին է, որ Դեր Իսուս Քրիստոս ասավ, որ քան ստիզեցեք երկինքի մեջ։ Այստեղ էր, որ Դեր Իսուս Քրիստոս ասավ, որ ան որ իմ խոսքերս գլսե ու գործադրե, գնմանի այն իմաստուն մարդուն, որ իր դունը ժայռի վրա գշինե։ Իսկ երբ որ հովերը կպչեն, ճուրերը գուկան գզարնվին, դունը գանկուն կմնա, որովհետև ժայռի վրա նված է։ Իսկ ան որ իմ խոսքերս գլսե ու չի գործադրե, գնմանի այն հիմար մարդուն, որ իր դունը հողի վրա գշինե։ Եվ որ փոթորիկը կպչե, ճրեղը գլա, գզարնվի դունին, դունը գպլի, որովհետև հիմք չունի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այո, մենք քրիստոնյա ընտանիքներու մեջ ծնած ենք, քրիստոնյա ազգ ենք, բայց միայն խոսքով քրիստոնյա ալալը չի փրկեր մեզ, չի պավեր բացարձակ կերպով ասել, որ ես Սուրբ Գիրքը գիտեմ։ Դերը պետք է գիտնանք, Հիսուսը պետք է ճանչնանք, փրկիչը պետք է ճանչնանք մեր կյանքի մեջ։ Եվ սիրելիներ, ինչպես կարողանք փրկիչը ճանչնալ, երբ որ իր խոսքերը գլսենք ու գործադրենք։ Ոչ թե միայն գլսենք, ասենք շատ գեղեցիկ խոսքեր են եւ վերջ, այլ գործադրենք։ Ես սիրելիներ, ցեզի հիմա պիտի ընթերցեմ Երանիները, բայց նախքան այդ եկեղեցին ծեր դիմացը գտեսնեք, 8-ը անգյուն ունեցող կմպետավոր եկեղեցի է, օկտագոն ձևով։ Օկտագոնը գիտեք, որ 8-ը ձևով է։ Այս եկեղեցին ուրեմն կաթոլիկներուն կպատկանի, ֆրանչեսկյաներուն, եւ սարկված է, գանգտված է 1937 թվականին, գլխավոր ճարտարապետն է Անտոնիո Բելլուցի, իտալացի, ուր որ երթանք պիտի տեսնեք, որ Անտոնիո Բելլուցին գնկատվի այս Երուսաղեմի եւ Սուրբ Վայրերու նոր ճարտարապետը, որովհետեւ ամեն ինչ մտածված ձևով եկեղեցիներ սարկած են։ Ուրեմն ինչու համար 8 անգյուն գառուցեց, որովհետև Երանիները սիրելներ, 8-ը Երանիներ Հիսուս կխոսի, Երանի հոգիով աղքատներուն, որովհետև անոնց երկնքի արքայությունը պիտի ընթերցեք, եւ 9-րդը Հիսուս կսի, Երանի ցեզի է, որ մարդիկ գահալացեն։ Քանի որ 8-ը Երանիներ կան, 8-ը անգյուն կծածի, ուրեմն կանկրածի եկեղեցին, եւ ներսալ բադուհաներուն վրա քրված է Երանիները, ինչ որ ես հիմա ցեզի պիտի ուզեմ ընթերցեմ։ Լսենք սիրելիներ, որ ինչ կսե Դեր Իսուս Քրիստոս, գրված է գրնակ բանալ, ուրեմն ծեր աղոտակերպերը, գրնակ սիրելներ բանալ H5, H6 երանություններ, H6 լերան քարոզը։ Ես միան ուրեմն նշանակած եմ երանությունները եւ երկրի աղը եւ աշխարհի լույսը, H6 լերան քարոզը, գգարտամ։
Երանի հոգիով աղքատներուն, որովհետև անոնց է երկնքի արքայությունը։ Երանի սկավորներուն, որովհետև անոնք աստուծմե մխիթարություն պիտի գտնեն։ Երանի հեզերուն, որովհետև անոնք պիտի ժառանգեն երկիրը։ Երանի անոնց, որոնք արտարության քաղցն ու ձարավը ունին, որովհետև անոնք պիտի հակենան։ Երանի ողորմածներուն, որովհետև անոնք աստուծմե ողորմություն պիտի գտնեն։ Երանի անոնց, որոնք սրդով մաքուր են, որովհետև անոնք զաստված պիտի տեսնեն։ Երանի անոնց, որոնք խաղաղության հաստատունին համար աշխատին, որովհետև անոնք աստուծո որդիներ պիտի կոչվին։ Երանի անոնց, որոնք կհալածվին արդարության համար, որովհետև անոնց է երկնքի արքայությունը։ Երանի ցեզի, երբ մարդիկ նախադեն և հալածեն ցեզ, գամ սդելով ձեր մասին ամեն տեսակի զրպարտություն ունեն իմ հետևորդներս ըլլալնուտ համար, ծնծացեք և ուրախացեք, որովհետև ձեր վարձատրությունը մեծ է երկնքի մեջ։ Հիշեցեք, որ նույն ձևով հալածանքի ենթարկվեցան ձեզ մի առաջ ապրող մարգարեներն ալ, երկրի աղը և աշխարհի լույսը։ Հիսուս կսեր, թուք եք երկրի աղը, բայց եթե աղը իր համը գործընծնե, ինչո՞ւ պիտի աղեն ձայն։ Այլևս ոչ մեկ բանի կծառայե, հաբազայն գթափեն և մարդոց ոտքի գողան կթառնա։ Թուք եք աշխարհի լույսը։ Լերան վրա շինված քաղաքը չի գրնար բահվդին, ոչ ոք ջրակը գվարե և գբահե գացայի տակ։ Ընդհակառակը ձայն աշտանագի վրա գտնե, որպեսի դունի մեջ գտնվողներուն լույս տա։ Նույնպես ալ ձեր լույսը թող այնպես շողա մարդոց առջև, որ անոնք ձեր բարի գործերը տեսնեն և փառավորեն ձեր հայրը, որ երկնքի մեջ է։ Ամեն։ Սիրելներ, անպայմանորեն դունը գգարտակ Մատթեոս chapter 5, 6, 7, 5, 6, 7, ուր Հիսուս ամբողջ իր վարտաբերությունն է, որ կփոխանցի մեզի, և իրականության մեջ այստեղեն է, որ դեր Հիսուս Քրիստոս համաձայն Մատթեոսի հայրմերը սորվեցուց մեզի, հայրմերը այստեղեն սորվեցուց իր հետևորդներուն։ Երուսաղեմի մեջ պիտի տեսնենք հայրմերի եկեղեցին ըստ Ղուկասի, ուրեմն Հիսուս հավաքված էր այդ տան մեջ, բայց ըստ Մատթեոսի այստեղեն նաև Հիսուս հայրմերը ասա։ Հետևաբար եկեք սիրելներ խոնարհությամբ ներքև իջնենք եկեղեցի։ Մի դիտ խնդրեմ, որ եկեղեցվո մեջ գադարյալ լրություն պահենք, խոնարհինք, աղոթքենք, հայրմերը երկենք եկեղեցվո մեջ, Քրիստոսի մեջ երկենք և մեր հավատքի մեջ հզորանանք։ Եղավ սիրելներ, եկեք կամաց կամաց դեպի ներքև իջնենք։ Եկեղեցին հետո ազատ ժամանակ ունի, դրանք դեպի բալկոնը երթա, այսպես եկեղեցի որ դրանք նկարել կան։ Այո, եկեք։ Yeah. It's a hard because